ABC մեդիայի հարգելի հետևորդներ, ավարտվել է նաև Գուգարած թեմի առաջնորդի հարցաքննությունը։ Գործի վերաբերյալ որևէ բան չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ սա ամբողջովին ապօրինի գործ է։ Ինչի կարող է հանգեցնել սա, արդյոք կարող է իրենք վիճարկել վերապարի տնօրինությունը կամ որևէ որոշում։ Ճիշտն ասած, չեմ կարող այս մարդկանց գործողությունները, քայլերը գուշակել, բայց իրենցից ամեն ինչ հնարավոր է։ Չեմ կարող ասել։ Ենթադրեմ շատ բան կարող եմ ենթադրել, բայց ինչի համար են կանչել, մինչև հիմա ես չհասկացա։ Եկեղեցին լռեցնել, վախեցնել, բռնաճնշումներ, ուրիշ ոչ մի բան։ Գա ժամանակը կիմանանք, չգիտեմ, նա բան չեմ կարող ասել։ Խափանան միջոց սահմանվել է Սրբազան։ Այս բանի վերաբերյալ որևէ բան չեմ կարող ասել։ Իսկ կարգալուծության հետ կապված մի հարց կա, տեսակետ, որ եպիսկոպոսատ ժողովը պիտի վճռեր այդ հարցը եւ ոչ թե հոգեվոր խորհրդի քննարկման թեմա դառնար կամ վեհապարի միանձնյա որոշման, այդպիսի տեսակետ կա։ Հիմա տեսակետները ինչ տեսակի մարդիկ, ովքեր ինչի չեն հասկանում, խոսում են։ Մայրաթորը, ներեցեք հոգեվորականներն են ասում, ոչ թե ով ինչից ասում։ Մայրաթորը որևիցե մի հակականոնական քայլ չի կատարել։ Ինչի մասն է։ Եպիսկոպոսի կարգալուծության գործընթացը։ Կարգալուծություն մայրաթոր ասելով նկատի ունենք Գերագույն հոգևոր խորհուրդը եւ Վեհապար Հայրապետը։ Հակականոնական որևէ գործողություն չեն արել։ Իսկ ովքեր որ ասում են հակականոն, թող մեկ փաստակ բերեն։ Փաստակ են բերում, որ վերջին եպիսկոպոսները, որոնք կարգալուծ են հռչակվել, եպիսկոպոսական ժողովով կամ եպիսկոպոսների գրավոր համաձայնությամբ են իրենք ստում են։ Դա միայն վեհապարի տնօրինություն։ Չէ, վեհապարի տնօրինություն, Գերագույն հոգևոր խորհուրդը առաջարկություն է բերել Վեհապար Հայրապետին։ Երբ պատմական ակնարկով բազմաթիվ լեցուն դեպքեր կան, որոնք հրապարակվել են նաև։ Հովնան Սրբազան, աննախադեպ է դա, կարծես թե առաջին դեպքն է, երբ դատարանում քննվում է թեմի առաջնորդի եւ վեհապարի։ Դրա համար էլ ասում ենք այս ամենը ապօրինություն է։ Ցանկացած մի գործ Հայաստանի Հանրապետություն եւ աշխարհում ուր որ լինի, պետք է այս ամենը դիտարկվի սահմանադրության լույսի ներքո։ Իսկ սահմանադրությունը ինչ է ասում, իրենք ճիշտ հակառակն են կատարում։ Դրա համար էլ մենք ասում ենք ապօրինի է այս ամենը։ Այս քայլերը վախեցնում են ձեր թեմի հոգեվորական։ Ընդհանրապես, ընդհակառակը ավելի են իրենք մարտական տրամադրված, մարտականը չակերտների մեջ։ Հովնան Սրբազան, ձեզ համար հասկանալի է, ձեզ ինչու են ներգրավել այս գործին որպես մեղադրյալ, որտեղ դուք կարգալուծության եւ թեմի առաջին։ Ես հենց սկզբից ասեցի, մինչեւ այս պահը չգիտեմ ինչի համար։